գուրգեն Դաբաղյան, այս անունը լսելիս ես իհարկե երջանկության և ուրախության պահեր անկասկած ապրում եմ, որովհետև տղան գալիս է հաստատելու, որ հայ երկը շարունակելի է, ապագան արդեն այսօր արկա է և ունենք բնության պարքևը, եթե բնությունից շրայլորեն ոշտված չլնի երիտասարդը երաշտականությամբ, ֆրազաների հիշողությամբ, չունենա ներքին ռիթմի հրաշալի զգացում, դժվար թե նա կարողանա վերարտադրել այնպիսի բարդ գործեր, ինչպիսիք ձախորդորերը և մյուս կուսանական երգերը. Սրանք պահանջում են թե հասուն տարիք և թե մեծ պատրաստակամություն երգչական, Գուրգենը այդ բոլորը ունի բնությունից իրեն դրված։ Ինձ միշտ հարցնում են, ինչ պիտի լինի մեր ազգային ժողովրդական կուսանական երգերի վերջը։ Ես լավատես եմ, քանի որ կա Գուրգեն Դաբաղյան։ Առիթ ունեցա ունկնդրելու Գուրգեն Դաբաղյանին։ Ճշմարտապես ես մի անգամից հմայվեցի նրա ազգային երգի խորագույն զգացողությամբ, նրա սրտիկն է երգում, սիրտը կարծես բավախում է ամեն մի զգացմունքային արտահայտության մեջ։ Եվ միաժամանակ շատ գեղեցիկ երգելավոճ ունի, բերանի բացվածք և շատ ճիշտ է երգում։ Եվ ես ուրախ եմ կանխատեսելու, որ հանձինս Գուրգենի մենք կարող ենք ակնկալել խոշոր ապագա ունեցող երգչի ճակատագիր։ Ես շատ հուսով եմ, որ Գուրգենը իր ապագա ստեղծագործական կյանքում կգտնի իր անկրկնելի տեղը։ Եվ ծանոթ լինելով և իմանալով այս երիտասարդ տաղանդավոր երգչին, ցանկանում եմ շատ-շատ հաջողություններ, կանաչ ճանապարհ, որի հետ բնականաբար մենք բոլորս էլ հաճույքով կկիսենք այդ երջանկությունը։ Ես լսում եմ այսօր նրա ձայնը և էլի եմ լսել սրանից առաջ, ձայնը պաշտպանվել է, շատ գեղեցիկ է կատարում, ձայնի բոլոր նոտաները, բոլոր հնչողությունները կարողանում եմ այնպես մեկնաբանել, ինչպես որ պետք է իսկական երգչին, ու ես շատ ուրախ եմ դրա համար։ Այսօր, որ ես լսում եմ կատարյալ հրաշալի ձայն, շարունակիր Գուրգեն, դու մեծ ապագա ունես։